Հինգերորդ շարքում դուք պատրաստվում եք կատարել 24 անթել սյուն։ Առաջին հատը կատարեք այն անցքում, որը նշված է ամրակով, քանի որ այն միշտ նշում է նոր շարքի առաջին հատը։ Սկսեք անցկացնել այդ անցքում հելունը և կատարեք անթել սյուն։ Հանելով ամրակը, տեղադրեք հելունը անմիջապես կողքի հատի մեջ, այժմ մեր նոր գործած V-ն մեր հինգերորդ շարքի առաջին հատն է։ Այսպիսով ամրակը տեղադրում ենք այն հատի վրա, որպեսզի նշենք հինգերորդ շարքի առաջին սկիզբը։ Մենք պետք է գործենք 24 հատ անթել սյուն մեր հինգերորդ շարքում։ Ուշադրություն դարձրեք, որ գործը պետք է սկսվի ոլորվել ինչպես ինձ մոտ։ Այ այսպես, յուրաքանչյուր անցքի մեջ մեկ անթել սյուն։ Գործը ավարտելուց հետո հինգերորդ շարքը հաշվում ենք։ Այս տեսանյութում մենք կգործենք երկու շարք։ Այսպես, գործեցինք մեր հինգերորդ շարքը, այնուհետև վեցերորդ փուլը բաղկացած է երեք անթել սյունից և մեկ ավելացման հատից։ Եվ այս հաջորդականությունը վեց անգամ պետք է կրկնել։ Կատարելուց հետո եզրում պետք է տեսնեք 30 հատ, և ձեր աշխատանքը պետք է համապատասխան լինի իմ օրինակին։